ստեղծվել է աշխատանքային խումբ, կազմված գիտնականների, տվյալագետների, տեղեկատվական տեխնոլոգիաների մասնագետների, ինչպես նաև ակտիվ աշխատանք է տարվում առողջապահության նախարարությունում, առողջապահության նախարարությունում նույնպես ստեղծված է խումբ, ինչպես գիտեք, տվյալների հավաքագրման և մշակման, և այս տվյալների վերլուծաբանների արհեստական բանականության մասնագետների խումբը, և ուրեմն ակտիվ մասնակցություն ունի այժմ էլ, և մասնակցելու է այն ուղղությամբ, որտեղ հնարավոր է համաճարակի հետ կապված տվյալների հավաքագրման, մշակման, հետագայում որոշակի ուրեմն կանխատեսումների և գնահատականների առումով նաև հաշվարկների ուղղությամբ, և այդ ուղղությամբ հիմա բավականին լուրջ մասնագիտական աշխատանք է տարվում. Առաջիկա օրերին որոշակի արդյունքներ լինելու դեպքում մենք ձեր հետ անպայման կկիսվենք դրանց մասով. Այսպիսով այս ամենի նպատակն է ժամանակակից տեխնոլոգիաների կիրառությամբ, օջախների քարտեզագրման, մարդկանց տեղաշարժերի վերաբերյալ տեղեկատվության հավաքագրման, տարածման գոտիների և այլ տեղեկատվության համադրման արդյունքում կորոնավիրուսի ընդհանուր հավանական տարածման մոդելավորման իրականացումը և մի շարք այլ գործողություններ, որոնք հնարավորություն կտան միջոցներ ձեռնարկել, իրավիճակը այլ ավելի կառավարելի դարձնելու և Հայաստանում կորոնավիրուսի հետագա տարածումը կանխարգելելու ուղղությամբ իրականացվող միջոցառումներին աջակցելու համար։